թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Ինձ սքանչելի պատգամ էր, որ կարդացինք այսօրվա օրացույցի այդ նյութից, սիրելի քույրեր և եղբայրներ, խնդրում եմ, որ գնանք տուն, մի հատ էլ կարդանք, շատ կարևոր բաներ կար այդտեղ, շատ խորը բաներ կար, որ առաջի հայացքից այդպես չի զգացվում։ Անցած անգամ խոսեցինք խաչի մասին, խաչի վրա կատարված Քրիստոսի գործի մասին, խոսեցինք, որ խաչի գործը ամենակարևոր, այսպես առանցքային, ջրբաժանային նշանակություն ունի քրիստոնյայի կյանքի համար, և եթե մենք մեր անձը խաչի վրա չսպանենք, Քրիստոսի հարության զորությունը չի գործելու մեր մեջ։ Եվ քարոզը վերջացրեցինք այն պատմությունով, որ Զաքեոսը, մաքսապետը, շատ վատ մի մարդ, մի այլանդակ մարդ, երբ որ թողեց իր ամոթը, թողեց իր ծրագրերը, թողեց իր փողերը, թողեց ամեն բան և ուզեցավ Հիսուսին մերձենա, բարձացավ թզի ծառը և այդ թզի ծառի վրայից, քանի որ ինքը կարճահասակ էր, բարձացավ, որտեվ այդ ամբոխը, որ քայլում էր, թույլ չէր տալիս իրան տեսնելու։ Իմիջայլոց մենք գիտենք, որ Աստծո խոսքի մեջ, նոր կտակարանի մեջ ոչ մի մարդու այսպես ֆիզիկական նկարագիր չի տալի, չաղեր, բոյովեր, կոլոտեր, կապույտ աչքեր ուներ, սև մազեր ուներ, ճաղատեր, թե ինչ, որովհետև մարդը ինչ ինչ-որ երևում է, մարդը այն ինչ-որ մեր մեջ կա, և այս պատգամը, որ կարդացինք օրացույցից, ասում եմ մտի մեջը, տես ով ես դու, էլի, այդպես, որ հետո ապաշխարես, բայց այս դեպքում տեսնում ենք, որ ասում է կարճահասակ էր, որովհետև սա կոնկրետ մի դեպք էր, որպեսի հասկանալի ինչ էր բարձացել այդ թզենու ծառի վրա։ Եվ հիշում ենք, որ Հիսուսը այցելեց այս մարդուն, իրանց տան մեջ ընթրիք արեց, և այս մարդը դարձի եկավ, և եկեղեցու ավանդության մեջ գրված է, որ այս Զաքեոսը դառնում է Պետրոս առաքյալի աշակերտը, և կյանքը զոհում է Քրիստոսի ավետարանը վկայելու համար։ Եթե չեմ սխալվում, հռոմում, միգուցե սխալվում եմ, բայց հաստատ գիտեմ, որ մարտիրոսներից մեկն է եղել եկեղեցու Քրիստոսի ավետարանը տարածելու պատճառով սպանվել, չարչարվել և մահացել է Քրիստոսի համար։ Հիմա այս թզենուց տեղափոխվենք մեկ այլ թզենու մոտ և սկսենք այսօրվա քարոզ խոսությունը։ Նեմ նրանց երկուսի աչքերը բացվեցին և հասկացան, որ մերկ են, և թզենու տերևները կտրեցին և իրենց համար ծածկոցներ շինեցին։ Ահա այդ Զաքեոսի թզենուց տեղափոխվենք այս Եդեմի պարտեզում տնկված թզենու մոտ, որտեղ որ տեսնում ենք մեր նախահայրը և նախամայրը, Ադամը և Եվան, կտրեցին այդ թզենու տերևները և իրենց ծածկոցներ սարքեցին, որովհետև նրանց աչքերը բացվեց և տեսան, որ մերկ են։ Այս պատմությունը շատ լավ գիտենք, շատ անգամ կարդացել ենք, լսել ենք, բայց նորից ուզում եմ միասին տեսնենք, ինչ պատահեց, որ այսպես պատահեց։ Եվ նրանք երկուսով մերկ էին, մարդը և իր կինը, և չէին ամաչում։ Արդ, օձը ավելի խորամանկ էր, քան դաշտի բոլոր գազանները, որ Տեր Աստվածը ստեղծել էր։ Եվ կնոջն ասաց, հիրավի Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք։ Եվ կինը ասաց օձին, պարտեզի ծառերի պտղից կարող ենք ուտել, բայց այն ծառի պտղից, որ պարտեզի մեջ տեղում է, Աստված ասեց, մի կերեք դրանից, և դրան մի դիպչեք, որ չմեռնեք։ Եվ օձը ասաց կնոջը, ամենևին էլ չեք մեռնի, այլ Աստված գիտի, որ այն օրը, որ դուք դրանից ուտեք, ձեր աչքերը կբացվեն, և Աստծո պես կլինեք բարին և չարը իմացող։ Աստծո պես կլինեք, այս սա է այն հիմնական
Կայթակղության քարը, որ Սատանան խափեց եւ Ադամին եւ Եվային գցեց։ Եվ նույն բանն է։ Այսօր նույն բանն է կատարվում։ Բաբելոնի աշտարակը շինելուց ինչ էին ասում մարդիկ։ Հավաքվենք, բացնենք Աստծուն։ Ուզում են Աստծո պես լինել։ Ուզում են Աստծո տեղը լինել մարդիկ։ Նույն բանը արեց Սատանան։ Ասաց, որ կարդում ենք Եսայի մարգարեության մեջ, ասում է այդ քերովպեին, ասում է դու այնքան կատարյալ էի ստեղծված, որ հպարտացար, որոշեցիր բարձանալ քո սրտի մեջ, ասացիր բարձանալ իմ գահը Աստծո գահից վերև դնեմ եւ այլն, այսքան Աստծուն հասնի, Աստծո պես լինի։ Սա այս մեղքն է, որ Սատանային, ուրեմն ինչպես Հիսուսն ասում, տեսա ինչպես Սատանան կայծակի պես երկնքից վար նետվեց։ Եվ Սատանան իմանալով այս մեղքը, որի պատճառով ինքը վար նետվեց եւ կորցրեց Աստծո իրան տրված փառքը, նույն մեղքը գործել տալ տվեց եւ առաջին մարդկանց եւ գործել տալիս միշտ ցանկացած մարդու եւ այսօր էլ ուրեմն մեզ է գործել տալիս, որ մենք լինենք Աստծո տեղը եւ այս կոնտեքստում, որ կարդացինք, մենք որոշենք ինչն է բարին եւ ինչն է չար։ Ասում է դուք կլինեք Աստծո պես եւ կիմանաք ինչն է բարի, ինչն է չար։ Այսինքն ես պիտի որոշեմ, Սատանան ասում է եղբայր կամ քույր, դու որոշիր ինչն է բարի, ինչն է չար, ինչ ես սրան լսում, նրան լսում, ավետարանին լսում, Աստծուն լսում, դու որոշիր ինչն է բարի, ինչն է չար, ինչը որ քեզ բարի է, բարի է, ինչը որ քեզ չար է, չար է։ Եվ այս խոսքը, Սատանայի այս քարոզը շատ հաճելի է մեր սրտերին, որովհետև մենք մեղավոր մարդիկ ենք, մենք իրոք ուզում ենք ինքներս որոշենք։ Եվ մենք, քանի որ որոշում ենք ինչն է բարի, ինչն է չար, եւ Աստծուն ասում ենք, Տեր Աստված, քո կամքը լինի, եւ հենց որ Աստծո կամքն է լինում, մենք նեղանում ենք Աստծուց, որովհետեւ մեր ուզած բարին չի լինում, Աստծո ուզած բարին է լինում։ Մեր ուզած չարը չի լինում։ Ես ուզում եմ Վարդանը մեռնի, իմ Վարդանին չարի գա, բայց իմ ավտոյի ակն է ծակվում, ենթադրենք։ Այո, Աստված մեր աղոթները, որ լսի եւ կատարի այնպես, ինչպես որ մենք ենք աղոթում, այս երկրագունդը դժողքի կվերածի։ Աստված շատ հաճախ մեր աղոթները, եթե տերեների, եթե կարելի ասպես ասել, իրականներից, այո, բանը հասկացնում եւ միայն բարիք է մեզ կամենում, եւ Աստծո հաշվարկները հավիտենական հաշվարկներ են։ Կարող է 5 րոպե կամ մի ժամ ինձ կամ մի տարի ինձ բարիք է, բայց Աստված գիտի, որ այդ մի տարվա քո իմացած բարիքը հավիտենական չարիք է դառնալու քո գլխին։ Այսինքն այստեղ շատ կարևոր է, որ մենք անկեղծ սրտով, երբ որ ասում ենք Տեր Աստված, թող քո կամքը լինի, անկեղծ սրտով հավատանք, որ Աստծո կամքը բարի է, որովհետև Աստված բարի է։ Երբ որ այն երիտասարդը մոտեցավ Հիսուսին եւ ասեց, բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկնքի արքայություն մտնեմ։ Հիմնական հարցն է մարդկության. ինչ անեմ, որ երկնքի արքայություն մտնեմ, հավիտենական կյանքը ժառանգեմ։ Հիսուսը մինչև պատասխանելը նրան ասեց, ինչու ես ինձ բարի անվանում։ Ոչ մի բարի չկա, մեկն է բարի, դա Աստվածը։ Ուրեմն ոչ մի բարի բան չկա, ոչ մի բարի էակ չկա, մեկն է բարի եւ դա Աստվածը։ Մենք չար ենք, մենք չար ենք։ Տեր Հիսուսը ասում է, եթե դուք չար եք ու ձեր երեխաներին բարի բաներ անել գիտեք, ասում է, եթե դուք չար, այսինքն մենք չար ենք, հապա ինչքան բարի կանի միակ բարին։ Ուրեմն մենք այնքանով ենք բարի, ինչքան որ Աստծո պատվիրանն ենք կատարում, ինչքան որ Աստծո բարիքի մեջ ենք մտնում, ինչքան որ մեր կյանքերը համապատասխանեցնում ենք Աստծո ուրեմն ուզած կյանքի հետ, այդքանով մենք բարի ենք դառնում, թե չէ մենք չար ենք բոլորս, տենց մարդ չկա աշխարհի վրա, որ բարի լինի։ Սրբերը բարիացրել են իրանց սիրտը, բայց Աստծո հոգին հնազանդվելով, Աստծո հոգով շարժվելով, մենք էլ ունենք այդ ճանապարհը անցնելու։ Ես չեմ էսի ասում, որ հուսահատվենք, ես ասում եմ, որ մենք ճշմարտությունը ճանաչենք, ինքներս մեզ չխափենք, թե մենք բարի ենք, լավ կլինի։ Սա Սատանայի հաջորդ խափեությունն է, որ ասում է, մարդը բարի է, ուղղակի ինչ-որ իրավիճակներից ելնելով, հա, տենց վատ բաներ է անում, տենց բան չկա, ինչ իրավիճակ։
մարդիկ ուզում են իրավիճակները փոխեն, որ լավ լինի, լավ չլինելու։ Եգիպտոսի այն անապատական հայրերը մի օր հավաքվում են իրար հետ, զրուցում են եւ մի մարգարեական հոգի ունեցող հորը հարց են տալիս, ասում են ոնց է էլի վիճակը քրիստոնեության, ոնց է լինելու եւ այլն, ինքը ասում է մեր հայրերը կատարել են Աստծո բոլոր պատվիրանները, ասում է բա մեր վիճակը ոնց, ասում է մենք նրանց կեսն ենք անում, ասում է բա այդ այսպես ասած ապագան, ասում է ապագան ավելի վատ է լինելու, իսկ վերջի օրերի քրիստոնյաները ամենավատն են լինելու, սակայն ասում է այդ օրերի քրիստոնյաները եթե ջանք անեն, փորձեն Աստծո ճանապարհով քայլեն, փորձեն Աստծո ուզածները անեն, մենակ եթե միայն ջանք անեն, անկեղծ սրտով ուզենան Աստծո պատվիրանը պահեն, ասում է այդ օրերի քրիստոնյաների փառքը շատ ավելի մեծ է լինելու, քան ասեմ մեր փառքից երկնքում, որտեղ Աստված գիտի, թե ինչ է կատարվում այսօր աշխարհում եւ ինչ է կատարվելու, այսօր աղմուկը շատ շատ է, մենք մի անգամ մի հատ քարոզ ենք լսում կամ չգիտեմ Աստծո խոսքը կարդում ենք թե չէ, բայց եթե կարդում ենք էլ, այսպես աղմուկը անընդհատ մեր մեջ է, այս հեռախոսները, այս հեռուստացույցները, ինտերնետները, չգիտեմ ինչերը, նույնիսկ այդ երգերը, բաները, որ մեր մտքում անընդհատ երգվում է, բան անում, այս բոլորի մեջ հավատացեք, ոչ բոլորի, բայց մեծամասնության մեջ ինչ-որ կախարդական բաներ կա, կախարդություններ կա, մոգություններ կա, որ սատանան մեզ անդած շեղում է, չի թողում, որ մենք մի հատ, այսպես ասած, հանդարտվենք, տեսնենք Աստված մեզ ինչ է ասում, և չի թողնելու, քանի գնա այս աղմուկը շատանալու է, քանի գնա այս մեթոդները ավելի զարգանալու են, և այս օրերի մեջի քրիստոնյաները, եթե կանգ առնեն, եթե այդ հոսանքից պատոկ ոնց է, այո, այդ հոսանքից, այդ հոսքից դուրս գան եւ իրենց ոտքերը ամրացնեն Քրիստոս Հիսուս ժայռի վրա եւ խոստովանեն իրենց մեղքերը, Աստված այսօրվա քրիստոնյաների փառքը երկնքում ավելի մեծ ալնելու, քան այն մեծագույն սրբերի փառքից, սա մարգարեություն է, իմ խոսքերը չի, սա մարգարեություն է, որովհետեւ Տեր Աստվածը գիտի մեր իրավիճակները, Տեր Աստվածը գիտի մենք ինչ ենք, ինչ վիճակում ենք ապրում, այն մարդիկ ինչ վիճակում են եղել, այսինքն հուսահատվելու տեղ չկա, մենք պետք է ավելի մեր ջանքերը բանանենք, իմանալով, որ Աստված շատ մեծ բան է պատրաստել մեզ համար։ Ահա օձը, որ խորամանկ էր կամ խելացի էր դաշտի բոլոր գազաններից, ամենախելացին էր, մոտեցավ եւ ավելի ճիշտ դեմ են գիտենք, որ սատանան մոտեցավ օձի տեսքով եւ սկսեց զրուցել մարդու հետ։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը մի հետաքրքիր կարծիք է հայտնում այս օձի հետ կապված, ասում է, մի զարմացեք, որ Եվան չվախեցավ օձից, հիմա ենք մենք տեսնում օձի ինչ-որ գազաններին վախենում ենք, որտեղ մենք արդեն մեղավոր մարդիկ ենք, այն ժամանակ բոլոր գազանները, ինչպես նաև օձը, ենթակայ են եղել մարդկանց և մարդկանց ծառայել են, այսինքն բարեկամություն են արել, այսպես ասած իրար հետ, ոնց որ հիմա շները բան, որ բարեկամություն, այդպես, և Ոսկեբերյան հայրապետը այսպիսի կարծիք է հայտնում, ասում է, մի գուցե ամենամոտ բարեկամը օձն էր մարդում, որ հենց բարեկամի միջոցով էլի սատանան բան արեց, որ ասենք մարդը ավելի բան եղած, այսպես վստահի, այսպես ավելի հակված լինի լսելու օձին, եւ սատանան օգտագործեց ամենամտերիմին, սա Ոսկեբերյան հայրապետի կարծիքն է, ինքը իրոք կարծիք հայտնում, չի ասում այսպես եղել, բայց շատ մոտ է ճշմարտությանը, գիտեք, ես նայում եմ, որ սատանան ամենամոտն էր Աստծուն, որ ապստամբեց, Հուդան ամենամոտ մարդկանցից մեկն էր Հիսուսին, որ ուրեմն բան եղավ, Դավիթ ասում ամենամոտ մարդը, որին ես կերակրել եմ իմ հետ հացակերե բան, ինքը կրունկ վերցրեց իմ դեմ, տեսնում ենք, որ իրոք շատ նման է, և սատանան փորձում է ամենամտերիմ, ամենամոտիկ մարդկանցով հարվածի, և ստացում է շատ հաճախ իր մոտ, եկեղեցու մեջ էլ տեսնում ենք, որ այսպես է լինում, և ահա տեսնում ենք, որ եթե Հովհաննես Ոսկեբերյանի ենթադրությունը ճշմարիտ է, Օձը իրոք ամենամտերիմն էր, և ինքը ասում է, որ քանի որ ամենախելացին էր կենդանիների մեջ, Ադամը ոնց որ իր հետ էր շփվում, էլի ավելի շատ, քան ստե մնացած կենդանիների հետ, ոնց որ մենք մեր շունների հետ ենք շփվում, ես շուն չունեմ, բայց ունեցողներին գիտեմ, էլի, ոմանք շուն են սիրում, ոմանք կատու են սիրում, սիրում են, պաչում են, բան, վերջը, այսինքն այդ Եդեմի պարտեզից եկած այդ գուրգուրանքը դեռևս մեջներս կա, որ ինչպես Տեր Աստված ասեց, պահիր, պահպանիր, մենք
պահպանիր այդ ամեն ինչ, որ Աստված ստեղծել էր, այսինքն կենթանական աշխարհն էլ Ադամը պիտի պահպաներ, բնական, բուսականն էլ եւ այլն, բայց ինչ գիտենք, որ չպահպանեց եւ այդ ամեն ինչը դառավ մեզ թշնամի, թե երկրի տարերքները, թե կենթանիները, թե մնացած բաները։ Մի խոսքով տեսնում ենք, որ այս օծը կամ Սատանան մի ուրիշ բան ասում, մի ուրիշ բան ասում, որ Աստծո ասածի հետ չի համընկնում։ Հիմա Եվան պետք է ընտրություն կատարեր, պետք է ընտրություն կատարեր, հավատալ Աստծուն, թե հավատալ օծին։ Այո, սրբերից մեկը ասում է, հլը մի հատ, այսպես ասած, մտքով պատկերացրեք Աստված ով էր և օծը ով էր, և պատկերացրեք մարդը ում լսեց, ում լսելու փոխարեն ում լսեց, և կհասկանաք մարդու մեղքի ծանրությունը։ Դրանք էլի օծը ինչ էր Աստծո հետ համապատասխան, իրանք տեսնում էին, չէ՞ Աստծուն, Ադամն ու Եվան, ինչքան որ հնարավոր է իհարկե մարդու համար տեսնելու, և իրանք գիտեին Աստված ով է, և գիտեին նաև օծ ով է, բայց օծին լսեցին, և ահա Եվան այս ընտրությունը պիտի կատարեր, և մենք մեր սրտի մեջ ասենք, վայ Եվա, քո սենսն ու նենցը, չէ՞, բայց ամեն օր այս նույն ընտրությունը ես եմ կատարում, դու ես կատարում, մենք գիտենք Աստծո խոսքը, Աստված մեզ ասել է սենց արա կամ սենց մի արա, չէ՞, մեր կամքը Սատանայի հուշումը, որ դու ես որոշում, աղբեր ջան, Աստված ով է, որ որոշի, դու ես որոշում ինչնա բարի, ինչնա չար, ինչնա քեզ օգուտ, ինչնա վնաս, դու արա, և ես ընտրություն եմ կատարում, իմ ուզածը անեմ, որը Սատանան ինձ կերակրել է, մուլտիկից, կինոից, շրջապատից, ես իմ ինչից, դպրոցից, բանից, այդ լցել է մեր մեջ, էլի, Սատանայի ամենամեծ խաբեությունն է, ամենահաջող խաբեությունը գիտես որն է, որ իր գաղափարը լցում է քո մեջ, հետո հավատացնում է, որ դու ես էդի մտածում, դու մի ասա, դու ուրիշի գերին ես, բայց քեզ թվում է, դու ինքնիշխան մեկն ես, դու ես որոշում, բայց ինքը քո տեղը որոշը դրել է քո ուղեղի մեջ, այս է ամենավտանգավորը, երբ որպեսի մենք էսի ճանաչենք, պիտի Աստծո խոսքը լավ ճանաչենք, հիմա Եվան ընտրության առաջ կանգնեց, ինչ անի, Աստծո ուզած անի, թե օծի ուզածը, որ կամաց կամաց արդեն իր ուզածն էր դառնում, կլինեք բարին ու չարը իմաստ, բանը, ձեր աչքերը կբացվեն, Աստծո պես կլինեք, բարին ու չարը իմացող, մի թե Եվան չգիտեր բարին, չգիտեր չարը, գիտեր, Աստծո ասածը անելը բարի էր, հակառակվելը չար էր, ամեն ինչ էլ գիտեին, բայց այստեղ իրոք շատ նուրբ բան կա, Սատանան ասում է, դու պետք է որոշես, Աստծո պես կլինես, Աստվածների պես կլինեք, դուք կորոշեք բարին և չարը, և աշխարհի բոլոր կրոնները, համարյա բոլոր կրոնները, մանավանդ այդ հնդկական արևելյան բան այդ կրոնները, հիմնված են սրա վրա, ինքնազարգացում աստվածային վիճակների հասնել, այնքան պետք է պարապենք, այնքան պետք է զարգանանք, այնքան պետք է մեզ եսիմինչ անենք, որ հասնենք մի մակարդակի, որ Աստծո պես լինենք, մենք պետք է որոշենք ինչտա բարին, ինչա չարը, իսկ բուդդիզմը ընդհանրապես, Աստված կա կարծես թե, բայց էական չի կա թե չկա, դու այնքան պիտի ինքնակատարելագործես, մինչև հասնես այդ մակարդակին, ստեղ Աստված ընդհանրապես կապ չունի, այսինքն ամբողջ կրոնի, այս կրոնների, այս սխալ կրոնների, այս Սատանայի հորինած ճանապարհների իմաստը սա է, սա մի ճանապարհ է, որ մարդը իր ջանքերով, իր մտքով, իր խելքով հասնի Աստծուն, հասնի Աստծո մակարդակին, որպիսի ինքը որոշի, ինչնա ճիշտ, ինչնա սխալ, ինչնա բարի և ինչնա չար։ Հիմա կինը պետք է ուրեմն որոշում կայացներ, և երբ կինը տեսավ, որ ծառը լավն էր որպես ուտելիք, և թե հաճելի էր աչքերին, և ծառը ցանկալի էր իմաստուն դարձնելու համար, առավ նրա պտղից ու կերավ, և իր հետ իր ամուսնուն տվեց, և նա էլ կերավ, և նրանց երկուսի աչքերը բացվեցին, և հասկացան, որ մերկ են, և թզենու տերևներ կարեցին, և իրենց համար ծածկոցներ շինեցին։ Շատ հայրեր գտնում են, որ թզենին ա եղել այդ պտուղը, քանի որ այս տերևները կտրեցին, ոմանք գտնում են, որ խաղողն ա եղել, ոմանք գտնում են խնձորն ա եղել, չգիտենք ինչ ա եղել, չգիտենք, բայց թզենու համար գրածա, որ թզենու տերևները կտրեցին և իրենց ծածկոցներ սարքեցին, որովհետև տեսան, որ մերկ են։ Եվ մենք գիտենք, որտեղից տեսան, որ մերկ են, իրանց վրա Աստծո փառքը կար, իրանք ստեղծված էին Աստծո նմանությունով և պատկերով, և իրանք մերկ էին, բայց իրանց վրա Աստծո փառքը կար, և այս փառքը
լուսեր տալիս, փառավորյալ էր մարդու մարմինը, բայց երբ որ մեղք գործեցին, Աստծուն հակառակ գնացին, այս փառքը վերցվեց, եւ իրենք մնացին այսպես, ոնց որ հիմա մենք կանք. Եվ պետք էր ծածկվել, պետք էր ծածկվել. Եվ Տեր Աստծո ձայնը լսեցին օրվա զով պահին պարտեզում զբոսնում էր, եւ Ադամն ու կինը թաքնվեցին Տեր Աստծո ներկայությունից պարտեզի ծառերի մեջ. Ահա առաջի շանսը ապաշխարության, Աստված շրջելու ձայն ահանում, զբոսնելու ձայն ահանում պարտեզի մեջ, որպեսզի Ադամն ու Եվան միամիտ էին, խաբնվեցին, բայց հենց կերան, տեսան, որ մերկ են, հասկացան, որ մեղք են գործել, հասկացան, որ սխալ մի բան են արել, եւ Աստված շրջելու ձայն ահանում, սկսում է շրջել եթե մի պարտեզի մեջ, եւ Ադամն ու Եվան լսում են այս ձայնը, եւ ինչ պետք է անեն, պետք է գնան Աստծո մոտ, ասեն Տեր Աստված, նա ինչ վիճակ ենք, խաբվեցինք, միամիտ էինք, մեզ խաբեց, ամենամտերիմը ֆռացրեց մեզ, մի խոսքով, ինչ են անում Ադամն ու Եվան, արդեն սկսում են իրանք որոշել ինչն է բարի, ինչը չար, փախնում մտնում են ծառերի հետևը, իմաստուն են դարել արդեն, ուզում են Աստծուց փախնեն, այս է մարդկային իմաստությունը, ծառի տա հետևը կպախկվեմ, մանկապարտեզի պատմություն աստ է գրած, բայց ողբերգությունն է նա, որ ճշմարտությունն է գրած, ահա իմաստություն ստացան, փախան Աստծուց, մտածեցին ծառերի հետևը կպախկվենք, Աստված մեզ չի տենա, այս է մարդկային իմաստությունը, իմաստություն էին ստացել, չակերտավոր իհարկե, եւ արդեն որոշեցին, որ բարի է իրանց պահկվել, Աստծո ներկայությունից փախնելը մտածում են ճիշտը, ինչքան նման է, չէ՞ մեր կյանքին, մարդը մեղք է գործում, փոխանակ ապաշխարի գվազի Աստծուն, փախնում է Աստծո ներկայությունից, փախնում է հավաքույտներից, փախնում է եկեղեցուց, նույն բանն է, նույն բանը, բան չի փոխվել, մեր կոշիկներն են փոխվել ու շորերը, մեկ էլ լավ քսվում ենք, բան մազերներս ենք կտրում, բայց բան չի փոխվել, մարդը մնում է նույնը, այդպես չի, այդպես է, եւ Տեր Աստվածը կանչած Ադամին եւ նրան ասեց, ուր ես, ահա երկրորդ հնարավորությունը, ուրեմն դարձի գալու, Տեր Աստվածը ինքն է կանչում, ինքն է այցելություն անում, ասում է ուր ես Ադամին, ոնց որ իշնի Ադամի մակարդակի վրա, էլի, որ Ադամը պահկվել էր, ոնց որ Աստված իշնում է Ադամի մակարդակի, ասում է ուր ես, յանի չգիտի, էլի, չնայած այս հարցի մեջ շատ ավելի խորը կա, ուր էիր եւ ուր հասար, սա է նշանակում, եւ նրան ասաց, քո ձայնը պարտեզում լսեցի եւ Եվ վախեցա, որովհետև մերկ էի ու թաքնվեցի, այն ժամանակ ամոթ չկար, վախ չկար, որովհետև Աստված այնպես էր ստեղծել, որ սա մեղքի հետևանքները, վախը, ամոթը եւ այլը, ամեն բան կատարյալ էր եւ սրբություն էր շնչում, արտացոլում, ինչ վախ, ինչ ամոթ, ուրեմն նոր զգացողություններ է առաջացել մարդու մեջ, եւ մարդը բացում է այս բանը, ասում է վախեցա, պահկվեցի, թաքնվեցի, էլի չէ ապաշխարում, տեսեք, փոխանակ ասիմ, մեղք եմ գործել, հակառակ եմ գնացել, ասում է քո ձայնը լսեցի, վախեցա, պահկվեցի, ոնց որ ուզենա Աստծուն ֆռսնի, էլի, ոնց որ մենք ենք ուզում այսօր Աստծուն ֆռսնել, ասում ենք Տեր Աստված, դե ճիշտ է, մեղք գործեցի, բայց դե որ էսի չգար ինձ սենց բան չասեր, այս սուրշկու բանը, որ կարդացինք, իրա գրքի մեջ ասում է, իրանց մոտ գիտեք, բանը, անհատական խոստովանություն, ասում է գալիս են խոստովանում են, ասում են ես շատ, նու մոտավորապես, ասում է խոստովանում են, այ իմ զոնքաճը որ չլներ, ես մի քիչ ավելի ճիշտ ինձ կպայի, այ որ իմ հարևանը սենց չաներ բան, մեկ էլ ասում է ես էլ իրան ասում լավ, պաստորեն դու շատ լավ մարդ ես, Աստված շատ վատնա, ասում է ոնց, ես ինչ ես ասում, այ սուրբ հայր, ասում է հա դե պիտի ներես Աստծուն, ասում է որտև դու այնքան լավ մարդ ես, ուղղակի Աստված այնքան վատնա, որ վատ հարևանա դրեք հո կողքը, վատ զոնքաճա տվեք ես, ների իրան ես բանի համար, հասա ասում են գիր գժվել ես, ես ինչ ես ասում, բայց դու ես ասում, դու ես այդ ասում ինձ, ինչ որ ասում ես, մինչև վերջ գնա, հասա ես լավ, լավն եմ, ես չեմ ուզում մեղ գործեմ, Աստված ընեն շրջապատա ստեղծե իմ կողքը, որ ստիպված մեղք եմ գործում, ուրեմն Աստված վատ շրջապատա ստեղծե, ուրեմն Աստված չարա,
Հիմա մենք շատ հաճախ այսպես ենք մեզ պահում։ Միգուցե վախենում ենք խոստովանել, բայց մեր մտքում այսպես է։ Հիմա Ադամը մոտավորապես տենց ասում։ Ասում է, ձայնդ լսեցի, փախա, բան, չի ասում, էլ ես մեղք եմ գործել։ Մի հատ բան է, իրավիճակ է ստեղծվի, որպեսզի փախներ, բան, ինքը չէր փախնի, բան, բայց Աստծո ներկայությունից վախեցավ, փախավ, վախցրեց իրան։ Եվ նա ասաց, այո, եւ ասաց, ով ասաց քեզ, թե դու մերկ ես, արդյոք այն ծառից, որից քեզ պատվիրել էի ճուտեր, կերել ես, ահա, հաջորդ, արդեն չեմ հիշում, երրորդն է, թե չորրորդ հնարավորությունը Ադամին դարձի գալու, Աստված ուղակի արդեն հարց է տալի, ծառից կերար, ուղակի հարց է տալի, որ ասի հա, այո, ղալատ եմ արել, կերել եմ, չի ասում, ահա եւս մեկ հնարավորություն, Տեր Աստված ուղակի արդեն հարց է տալիս, եւ մարդն ասաց, այն կինը, որ ինձ հետ լինելու տվեցիր, նա տվեց ինձ այդ ծառից եւ ես կերա, մեղադրանք, կմեղադրենք, այո, բոլորին, այո, հիմա հլը որ մեղադրումա կնոջը, ուզումա Աստուն ասի, մեդ լավ որ կնիկ տայր ինձի, մեդ լավ կնիկ տայր, էլի ոչ թե սրանը մանին, ինքը ինչ չեր տա, ես չեի ուտի, ոչում ես անմեղ եմ, կյասար ասաց, կնիկ սա մեղավոր, բայց որ մի քիչ էլ խորը մտածենք Տեր Աստված, դու ես մեղավոր, դեպ դու ես տվել այդ կնգան ինձի, բայց մոռացել է, որ Աստված իր կողքից էր անել այդ կնգանը, ինքն էր այդ կնիկը, Եվ ինքը երբ որ տեսավ կնոջը, ասեց, հա, սրան նման մեկը չկա, չէ, որտեվ ամբողջ կենդանիներին տեսել էր, անուններ դրե բան, երբ որ տեսավ, ասեց, պա, այս կնիկը ինքնա որ կա, այսպես ասաց, իմ մարմնից մարմին է, իմ ոսկորից ոսկորը, նույնիսկ ամուսինները իրենց կանանց պատճառով թողելու են իրենց հորն ու մորը, միանան կնոջը, մեկ մարմին լինեն, մեծ մարգարեություններ արեց, երբ որ դեռ մեղք չէր գործել։ Հիմա մեղք է գործել, սաղ իր ասածներին հակառակ մի բան ասում, այս կնիկը վատն է, դու տվիր ինձ, ինքը ինձ մեղ գործել տվեց, ինքը ինձ խապեց, ինքը ինձ համոզեց, այսպես ասաց, փոխանակ խոստովանի ասի Տեր Աստված, ես այդ կնգան շատ ավելի սիրեցի, քան թե քեզ, իմ կնգան խոսքին լսեցի, քան թե քո խոսքին, վերջը չի ապաշխարում, էլի, ինչ ասենք, չի ապաշխարում, ոնց որ մենք այսօր, չենք ապաշխարում, ասում ենք, տոր ռուսի սենց ընենցը, տոր թուրքի ընենցը, ես իմ ինձ, ծախ աղբեր մեղավոր են ամբողջ աշխարհը բացի մեզնից, Մենք միշտ բարի ենք եղել, միշտ ճիշտ ենք եղել, միշտ լավն ենք եղել եւ այլն։ Բայց միշտ մեր շրջապատը վատն է եղել։ Միշտ։ Դրա համար երևի մարդիկ ասում են Ադամը հայ էր, երևի հայ էր, էլի։ Մենք ուղիղ այդ գծով եկել ենք։ Այն կինը, որ տվեցիր, նա տվեց ինձ եւ ես կերա։ Եվ Տեր Աստվածն ասեց կնոջը. Ինչ ես արել։ Եվս մեկ հնարավորություն ապաշխարելու, գոնե կնիկը ապաշխարի, մարդն էլ արդեն կնգան է լսում, միգուցե մարդն էլ ապաշխարի, տենա է դրա բանը։ Կինը ասաց, ով՞ց է ինձ խաբեց եւ ես կերա։ Հնարավոր չի։ Եվ Տեր Աստվածն ասաց օձին, քանի որ այս բանն արեցիր, դու անիծյալ լինես բոլոր անասուններից եւ դաշտի բոլոր կենդանիներից, փորիդ վրա գնաս, Եվ հող ուտես կյանքիդ բոլոր օրերում։ Եվ ես թշնամություն եմ դնելու քո և կնոջ միջև, քո սերնդի և նրա սերնդի միջև։ Նա քո գլուխն է ջախջախելու, իսկ դու նրա գարշապարն ես ճժմելու։ Եվ ես երկու հնարավորություն դարձի գալու, նախ և առաջ անեսքը օձին, ասմա հողիդ վրա, փորիդ վրա կսողաս, հող կուտես, անիծյալ լինես բոլոր գազան, անեսք է տալիս Տեր Աստվածը, որ Ադամն ու Եվան նայեն, հասկանան, որ այդ անեսքը կարող է իրանցել գա, Աստված սկսում է օձից, չէ, չեն ապաշխարում, հետո երկրորդ անգամ Տեր Աստված ասում է, թշնամություն եմ դնելու, քո և կնոջ միջև, ինքը խայծելու է քեզ, այսինքն այն ինչ որ մինչև այդ թշնամություն չէր, բարեկամություններ, ընկերություններ և այլն, Այս անեցքի պատճառով, սա էլ նորից մեկ հնարավորություն դարձի գալու, հնարավոր չի, դարձի չեն գալիս, և արդեն անցնում է կնոջը, խիշտ շատացնելու եմ, կնոջը ասաց, խիշտ շատացնելու եմ քո ցավերը, և քո հողիությունը, ցավով ես զավակ ծնելու, քո ցանկությունը դեպի քո ամուսինն է լինելու, և նա իշխելու է քո վրա, այստեղից սկսած,
տեսնում ենք, որ այն բոլոր օրհնությունները, որ Տեր Աստվածը ստեղծել տիեզերքը, երկիրը և դրախտի պարտեզը տնկելուց հետո, այդ ստեղծագործությունից հետո, հետո մարդում, որ ստեղծեց և դրեց այդ Եդեմի պարտեզում, որպեսի երջանիկ վայելեն այդ Աստծո ստեղծագործությունը և իշխեն այդ ամեն ինչի վրա, այստեղից սկսած տեսնում ենք այդ բոլոր օրհնությունները վերածվումը անեծքի, բայց վերածվումը անեծքի մարդու մեղքի պատճառով։ Ծննդաբերությունը մնում է ծննդաբերություն։ Աստված, երբ որ Ադամին և Եվային ստեղծեց, ինչ ասեց, ասում է օրհնեց նրանց և ասեց, աճեցեք և բազմացեք, չէ՞։ Հիմա այս օրհնությունը աճելու բազմանալու դառնում է անեծք, ասում է ցավով ես ծավակ ծնելու, քո հողիության ծավերը շատացնելու եմ։ Հետո որ ստեղծել էր և հավասար էր, Ադամի կողից է ստեղծել, կինը և ամուսինը հավասար էին, իշխելու հարց չկար։ Տեսնում ենք, որ այստեղ արդեն բանը, անհավասարությունը առաջանում, կնոջ և ամուսնու միջև էլ բան առաջանում, անեծք առաջանում, և այս անեծքի պատճառով Տեր Աստվածը ամուսնուն է դնում կնոջ վրա իշխելու, քանի որ կինը օձի ձայնը լսելով որոշեց իշխի իր ամուսնուն, և մինչև այսօր սիրելի քույրեր, մենք դժվարանում ենք, սիրելի քույրեր, դուք դժվարանում եք, ուրեմն ենթարկվել ձեր ամուսնուն, բայց սա է պահանջում Աստվածային դատաստանը, խոնարհվեք ձեր ամուսինների առաջ, մենակ մի հարցում մի լսեք իրանց, երբ որ ձեզ հեռացնում են Աստծո ճանապարից, մնացած բոլոր հարցերում, եթե չի հեռացնում, մենք կինը պարտավոր է լսել իր ամուսնուն, որովհետև այսպես է Աստված հրամայել, կամ էլ դրախտային ընտանիք պիտի դառնանք, ոնց որ դրախտում էր, հավասարություն պիտի լինի, սիրո, իշխանություն պիտի լինի, Քրիստոսը ղեկավարի մեզ, երկուսս էլ Քրիստոսին լսենք, դրախտի նման, ոնց որ Աստծուն էին լսում, և այս դրախտի միջոցով, դրախտային ընտանիքի միջոցով արդեն չի առաջանա հարց, ովում պիտի լսի բան, բոլորս լսում ենք Քրիստոսին և Քրիստոսի ասածն ենք անում, սա լավագույն տարբերակն է, քրիստոնեական ընտանիքը այսպես պետք է լինի, բայց եթե մեր կրքերը, մեր մեղքերն են իշխում, լավա որ կանայք լսեն ամուսիններին, որովհետև այսպես է պատվիրել Տեր Աստվածը։ Եվ Ադամին ասաց, քանի որ դու լսեցիր քո կնոջ խոսքին, և կերար այն ծառից, որի համար քեզ պատվիրել է ասելով դրանից չուտես, անիծյալ է երկիրը քո պատճառով, տեսեք օրհնել էր, չէ՞, Տեր Աստվածը երկրին, ասել ամեն բան բարի է, օրհնյալ էր երկիրը, և պտուղը օրհնյալ էր, որ տալիս էր, հիմա անիծյալը, նրանից նեղությամբ ես ուտելու քո կյանքի բոլոր օրերում, մինչև այդ պետքա հաճույք լիներ աշխատելը, ասում է մշակես այս երկիրը, բան չէ, Աստված Ադամին օրհնում է, բան, այս երկիրը մշակելը, աշխատելը օրհնություն էր լինելու, բայց հիմա անեծք դառավ, այս նույն բանը, ինչ որ Աստված ասել էր, փուշ ու տատասն է այն բույս ծնելու քեզ համար, դաշտի խոտն ես ուտելու, երեսիդ քրտին քով ես հաց ուտելու, մինչև որ դառնաս երկիր, քանի որ նրանից էիր վերցված, քանի որ հող ես, և դեպի հողը պիտի դառնաս։ Եվ Ադամը իր կնոջ անունը Եվա դրեց, քանի որ նա բոլոր կենդանիների մայրն էր։ Եվ Տեր Աստվածը Ադամի և նրա կնոջ համար կաշվե հանդերձանք շինեց և հագցրեց նրանց։ Եվ տեսնում ենք, որ էլի մի քանի հնարավորություն է տալիս Տեր Աստվածը Ադամին և Եվային ապաշխարելու, բայց բոլոր հնարավորությունները մերժում են, բոլոր հնարավորությունները մերժում են, և այս անեծքը կամաց-կամաց ուրեմն շատանում է, և գիտենք պատմությունը, բայց Տեր Աստվածը մենակ չթողեց մեզ, Տեր Աստվածը իր որդուն ուղարկեց, որ այս բոլոր անեծքները, բոլոր նզովքները, բոլոր այս հետևանքները Տեր Հիսուս Քրիստոսը իր վրա վերցրեց, խաչի վրա այս հարցը լուծեց, իր մահով մահվանը սպանեց, ահա ևս մեկ անեծք, մարդը հավիտենական պետք է ապրեր, մեռնում է, ահա Քրիստոսը մահվանով մահը սպանեց, հավիտենական կյանք տվեց, և ձեզ ասեմ, սիրելի քույրեր և սիրելի եղբայրներ, այս կյանքը, որ տալիս է Քրիստոսը, շատ ավելի մեծ է, քան այն, ինչ որ նախորոք Աստված տվել էր Ադամին և Եվային այս երկրի վրա, այս հավիտենականությունը ավելի մեծ, ավելի ճոխ մի բան է լինելու, քան այն, ինչ որ երկրի վրա կար, և Տեր Հիսուս Քրիստոսը ամեն բան լուծել է, մեր ճանապարհը ուրեմն բացել է, մեզ մնում է մենակ մեզ Աստվածների տեղ չդնենք, մեզ մնում է խոնարհվենք,
Մենք չորոշենք ինչնա բարի, ինչնա չար։ Մենք չորոշենք ինչնա ճիշտ, ինչնա սխալ։ Այլ լսենք Աստված որոշելա նախորոք։ Աստված բարի է, ինքը մեր համար բարի բաներա որոշել։ Աստուն լսենք, Աստուն հնազանդվենք եւ իրանով ապրենք։ Եվ այդ ժամանակ Տեր Հիսուսի շնորը, օրհնությունը նրա բոլոր ողորմությունները մեզ հետ կլինեն։ Այստեղ տեսնում եմ, որ մեր 5 րոպե ժամանակ կա, ուղղակի կկարդամ այսօրվա նյութը Կորինթացիներին ուղված Պողոս առաքյալի եւ սրանով կավարտենք այսօրվա քարոզը։ Որովհետև նա թեև խաչվեց տկարությամբ, բայց կենթանի է Աստծո զորությամբ։ Եվ մենք էլ թեև տկարանում ենք նրա համար, բայց նրա հետ Աստծո զորությամբ կապրենք ձեր մեջ։ Դուք ձեզ քննեցեք, թե արդյոք հավատի մեջ եք։ Դուք ձեզ քննեցեք, թե արդյոք հավատի մեջ եք։ Փորձեցեք ձեր անձերը։ Դուք ինքներդ ձեզ չգիտեք, թե Հիսուս Քրիստոսը ձեր մեջ է, եթե իհարկե անարժան չեք։ Չգիտեք, որ Հիսուս Քրիստոսը ձեր մեջ է, եթե իհարկե անարժան չեք։ Բայց հույս ունեմ, որ գիտեք, թե մենք անարժան չենք։ Խնդրում եմ Աստծուց, որ դուք չար բան չանեք։ Ոչ նրա համար, որ մենք ընտիր երևանք, այլ որ դուք բարին գործեք, նույնիսկ եթե մենք անարժան թվանք։ Քանի որ մենք ճշմարտության դեմ ոչինչ չենք կարողանել, այլ միայն ճշմարտության համար, որովհետև ուրախանում ենք, երբ մենք տկար ենք, իսկ դուք զորավոր։ Հենց դրա համար էլ աղոթում ենք, որ դուք կատարյալ լինեք։ Այս պատճառով սա հեռվից եմ գրում, որ չլինի, թե իմ գալու ժամանակ սաստկությամբ վարվեմ իմ իշխանության սահմաններում, որ Տերը ինձ տվեց շինելու և ոչ թե քանդելու համար։ Վերջապես, եղբայրներ, ողջ եղեք, հաստատ մնացեք, մխիթարվեցեք, միաբան եղեք, խաղաղությամբ վարվեցեք, և սիրո ու խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Ողջունեցեք իրար Սուրբ համբույրով, բարևում են ձեզ բոլոր սրբերը։ Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեզ բոլորի հետ լինի, ամեն, ամեն, Տեր Հիսուս Քրիստոս, Պողոս առաքյալի բարեխոսությամբ օրհնիր մեր համայնքը, ամեն։